Բարդատես։ Ուրեմն այսօր հավաքվել ենք ընդանուր ինտերիեր դիզայնի մասին խոսանք։ Ես կկրճատք ասեմ ընդանուր այսօր ինչի մասին ենք պատմելու։ Կարճ կներկայացնեմ ինձ, հետո կներկայացնեմ ոսանողներին, որից հետո մեր գործընկերներին, որից հետո արդեն կսկսենք խոսալ ընդանուր ինտերիեր դիզայնի մասին, ու դուք չի սպասվում, եթե մարդիկ կան, ովքեր ցանկանում են զբաղվել այդ ագայում այդ աշխատանքով հիմնական դասընթացները վարում եմ, եմ ես մասնագիտությամբ ճարտարապետ եմ ծնվել եմ 85 թվականին ուսումս սեղել ե 2002 թվականից ոչ թե 2009 թվական որպես ճարտարապետ դիզայներ ճարտարապետական համալսարանում աշխատանքային փորձս 2004 թվականից ա հիմնականում երկրորդ կուրսից աշխատել եմ ըստ մասնագիտությամբ դասավանդման ֆորսը 2011 թվականից սկսած դասավանդման ֆորսը կա եւ հիմնականում եղելա սկզբից ծրագրային դասավանդումը արքի դե կա 3D Max Photoshop որից հետո միշտ եղելա ցանկություն ընդհանուր ինտերիեր դիզայնի կուրսեր ստեղծել, որի շնորհիվ մարդիկ ոչ թե կիմանան ու կունենան բազային գիտելիքներ, այլ կունենան այն հիմնական գիտելիքները, որը որ բոլորիդ մոտ խնդիրա առաջանում դրա բացակայության պատճառով։ Հիմնականում դա լինումա ուսանողների մոտ թեկոս շարտարապետական, թեկոս թելեմեդյան, գեղարվեստի ակադեմիան ավարտելուց հետո, երբ որ իրանք ուզում են ընտունվեն աշխատանքի եւ այդ խնդիրը բոլորի մոտ առաջանում է գրանցվածներից կար 40 հոկի մոտաբեր ճարտարապետական համալսարանի երկրորդից երրորդ քառորդ կուրսի ուսանողներ շատ աճելია որ այդքան մարդ է եկել ճարտարապետական համալսարանից ներկայացնելու եմ սկզբից մեր Կայքը ընդանուր մի քանի մանած աշխատանքներից կներկայացնեմ որից էլ ավելի ձեզ կարծում եմ հետաքրքիր կլինի նայել մեր ուսանողների աշխատանքները։ Որ 3-4 տարի կլինի, արդեն չեմ կարողանում շատ պատվերներ վերցնել, որովհետեւ հիմնական շերտը դրածա մեր դիզայների դասընթացների վրա եւ ավելի շատ ժամանակაც ծախսում եմ այդ օգությամբ։ այս ռենքի դարտարապետությունը եւ ինտերիեր դիզայնը ամբողջովին արបացային կողմից տևել է ընդանուր 2 տարի։ Սա հաճախ եմ հստակ լի, որովհետեւ հիմնականում չի ստացվում, որ պատվիրատուին դու ունդրես եւ պատվիրատուի պահանջները եւ քո ցանկությունները իրար հետ համընկնի, համենայն դեպս իմը տենց է եղել եւ ներկայացնում եմ մի քանի աշխատանք, որը, ասենք, նա ես կարծում եմ որ ներկայացնելու աշխատանքը հասա տեսಿದյալով արված աշխատանքն ահքան տան կառուցելը պատվիրատուին հիմնականում ցուսատրվում սկզբից երաճապ տեսքը տան թե ոնց ալինելու կառուցելուց հետո հաստատելուց հետո արդեն երբ որ ամեն ինչ լավանթանում սա արդեն կառուցված շենքի նկարներն են։ Կայքը կայ, հետո եթե դες հետաքրքիր կլինի, այս բաների վրա վերևում նշված է QR կոդով էլ կարող եք մտնել նայ գուսմնասիրեք։ Երկար չֆիքսվեմ իմ աշխատանքների վրա, եթե հետաքրքրի կարող եք մտնել նայել։ Համենայն դեպքում գարցում եմ ավելի ճիշտ կլինի շեշտը դնենք մեր ուսանողների աշխատանքների վրա, որովհետև այսօր հավաքվել ենք, տեսնենք եւ հասկանանք սովորելու ընթացքում մարդկանց մոտ ինչ ոնց որ ասեմ, մասնագիտական վերելքա մարդ կարողանում ապրի ու ամենակարևորը որը շատերին հետ է գրումա, մարդ եթե ոչ մի մասնագիտական գիտելիք չունի, այսինքն չունենալով հանդերց կարող է կստացի մոտը եւ ասենք հնարավոր է իրականում սովորել այդ մասնագիտությունը ճանաչնալով ընդհանապես ոչ մի դիտելիկ։ Մենք ունենում ենք միած սենսեյջ որտեղ որ չեմ ուզում առանձնացնել, այսքան բոլոր սանողներն են լավն են, ճիշտ է, լավնեն, չիշտ, ա, այդ ջիանը բես ստուդենս է, որ չեմ ուզում ոչ մեկին առանձնացնել, մեկը ватыնա, մեկը լավնա, ողակի էս էջուն տեղադրվում են աշխատանքները, որտեղ որ Քարտնաջանն աշխատանքի շնորհիվ, այսինքն շատ մարդիկ աշխատել են օր ու գիշեր ու հասել են մինիմալ այն լավ արդյունքին, որը կարելի է ներկայացնել ըստ ինձ, բայց <li>քը մարդ կա, որ չի հասցնում, օրինակ միչեբ այսօր <li>հուսանողներ կային, որ ուզում էին հասցնել, բայց չստացվեց, որ իրենց աշխատանքները ներկայացնեն, բայց ընթացքում էսեջը քարմածվի միշտ ներկայացնում եմ սկզբից երեխաների աշխատանքները, որը որ միpa եղավ, դա եղավ կարանտինի ժամանակ, երբ որ on-line անցանք ու բոլորիս համար այդ on-line-ը նորույթներ, արդեն էս on-line-ից հետո կարծում եմ շատերի համար դարձել է սովորական բանկսկզբից մարտի կzarmanում էին, որ on-line-ով ընդհանրապես կլինի ինչ-որ բան սովորել, թե չէ, իմ ամալ էր խորթ on-line ուսուցումը, բայց դրանից հետո աർձեված որ լինումա ու երեխաները ճիշտանսա զարմացրեցին էլ, որովհետև սկզբից նախատեսված անվճար կուրս կազմակերպել, որ մարտի հասկանային ընդհանրապես ստացվում է online, որտեղում ասում է իր online բոլորը զարմացած նայում են online չէ։ Դրա համար կազմակերպեց online անվճար մեկ ամսվա կուրս, որտեղ որ միացան 80 հոգի երեխա, այսինքն երեխա ասելով 9-ից 15 տարեկան ամենամեծ երեխաներ հիմնականում 11-12 տարեկան եւ 80-ը առանձին մեծ մարտիկ, որոնցից հետո մաղբեսին արդեն մնացին այն մարտիկ, ովքեր որ զգացին, որ ուզում են շարունակեն։ Հիմա ես ձեզ ցույց կտամ աշխատանքներ երեխաների, որը մենք ներկայացրել ենք մեր անցած բազդասին, անցած տարի երեղել մեր բազդասը եւ ներկայացրել ենք նաեւ այդ երեխաների աշխատանքները, նաեւ մրցութային կազմակերպեր իրयंस համար, որը տեղում արեցինք։ Հարտնինա ու իրա կատարած աշխատանքն է։ Ճիշտնասած, ես գիտեմ, որ ովոր որ չի զբաղվում 3D գրաֆիկայով, ես չի հասկանում ընդհանրապես ծրագրերի կիրառումը ո՞նց է լինում։ Շատերի համար որ ցուսես Alias Master 3D-ը, ո՞նց որ որ մնացած պատրիտուների համար, որ երբոր դու ասում ես, այս հավաքել եմ 3D-ը, ինքը չի հասկանում, ի՞նչ է կատարվում։ Սա կհասկանան հիմնականում այն մարդիկ, ովքեր որ գոնե պատկերացնում են Ատելի 3D-ով աշխատել կամ հավաքել է Իրանից ինչ-ի ներկայացնում։ Այս աշխատանքները ուրեմն ամբողջովին երեխաները պատրաստել են 3D Max ծրագրով եւ զրոից, այսինքն հիմա Շատերը գիտեն, որ կան կայքեր տարբեր, որտեղից կարելի է քաշել պատրաստի 3D մոդելներ, որը որ անձամբ ես եմ օգտվում այդ մոդելներից օգտվում են բոլոր ուսանողները եւ բոլոր 3D-ով զբաղվող אנձիկ, որովհետեւ դա մի հատ ֆրկություն է, երբ որ դու ուզում ես ինտերիեր հավաքես ու դու առանձին հաթա չես հավակում սա դե մոդել մոդելները։ Երբ որ 10-8 տարի առաջ ես 3D Max-ով զբաղվում, այդ ժամանակ չկային մոդելներ, որ կարող ես օգտագործես, այսօր շուկան շատ հագեցած է, նաեւ non-archobectic օբյեկտների օբյեկտներից մոդելներից սկսած ոչ վճարովի։ Երեխաների առաջ խնդիրը դրվել էր, որ իրանք ամեն ինչ հավաքեն զրոից, այսինքն ոչ մի մոդել չօգտագործվի ինտերնետից, եւ այս ինչ կան, որ դուք տեսնում եք, ով որ ինչքան որ կտակերացնի, այս ամեն ինչը պատկերացրեք ոնց որ իրական կյանքում կավով զերով կանդակես, նույնը երեխաները արել են 3D Max ծրագրով։ Ընթանուր կուրսը իրանք հաջողել են 8 ամիս։ Մեծերի մոտ դա տևում է 5 ամիս։ Ընթանուր 3D Max-ը ծրագիրը նախ կինում, չգիտեմ, 11 թվականին 2 ամիս էր տևում, հիմա արդեն դառել է 5 ամիս իրականում, որովհետև բարձացել է արդեն, ու, չի բարձացել, հագեցել է գալի ասել, տարբեր գործիքներով եւ բնականաբար իմ գիտելիքներն էլ հետը açելա եւ դրա պատճառով է որ 5 ամիսա տեվում ինձ մոտ 3D Max-ի դասընթացները։ Կան ընկերություններ, կան գործընկերներ, գոհեգաներ, որոնք որ սովորելուց, ասենք, սովորաստում են, չգիտեմ, 2 ամսում կամ 3 ամսում ու հիմնականում բոլորի մոտ այդ հարցը ծագում է։ Իսկ կլինի շուտ սովորենք իրականում մեր ուսանողներից մոտ 40 հոգի հիմա ներկայա, մոտ շարքերին են բոլորը նստած։ Ոնոր հարցնեք 12 ամիս նույնիսկ հաջախած ուսանողների մոտ 3D Max ծրագրից հարցը առաջանում։ Այսինքն էլ ծրագիրը այնքան հագեցած, ես ինքս այդ ծրագրով աշխատում եմ երևի 18 տարի։ Միչև այսօր այդ ծրագիրը ես չեմ լիարժեք տիրապետում։ Այդքանով կարող եմ վստահ ասել, որ շուտ հնարավոր չի։ Ես հիմա քեսից կշեղվեմ որտեվ բոլոյին այդ հարցը հետաքրում շատ է։ Շատերը զանգարում հարցնում են։ Հնարավոր է կրճատ կուրս արագ 2 ամսում սովորենք ինտերիեր դիզայն։ Մեր ուսանողներին, եթե էս հարցը այդ 10, այսինքն մարտի ովքե որ սկից չսկսի դեն սկի, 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 չեն պատկերացնում, իրանք չեն հասկանա, բայց 5-ամսյա 3D Max ցրագիրը ֆիզիկապես մարդիկ չեն կարողանում արսեն։ Մեր ընթանուր կուրսը 5-ամիս տևում է 3D Max 3 Երկու ամիս, 2.5 արխի կադնատեվում, մի ամիս տեվում է Photoshop-ը, որից հետո նոր արդեն մենք 5 ամիս practical pool-ը ենք անցնում, այնպես աշխատանքային գծագիր կազմել, ինչպես շինարի հետ խոսալ, շինարի լեզուն, արեստաբորների լեզուն, իրանք ուրիշ լեզու են խոսում ընդհանրապես, որը շատ մարդիկ քան ճանաչում չեն հասկանում կամ տերմիններ արտահայտություններ, որ կարող է ասեն ու ուղակի 3D-ով զբաղ մարդու համար դա խորթ էլնի։ Դամար մեր մոտ այդ նույնիսկ 12 ամիսն էլա քիչ բայց շատերի համար ասում են 2 ամսում կլինի սովորենք ոչ ում մոտ այդ հարցը ցակում ես ես بسտախ կարող եմ ասեմ 12 ամիսը նաև բավական չի դուք այդ մասնակցությունը յուրացնեք 12 ամիսը ընդանուր առմամբ հասցնում amıat x մակարդակի որից հետո կարողանում եք դուք մտնել այդ ասպարես եւ արագացված կուրսեր չկան ծուստամ արմեն մուշեղյանին այսօր իհեք էր շատ ուսանողներ կան որ գալիս են ամեն բազ դասին միշտ մենք ոնց որ բոլորի հետ կապնվում ենք ու ով որ երկար գալիս է շատ ժամ հարաբերությունների մեջ ենք լինում շատ երկար ժամանակ արմեն մուշեղյանին ու եւս մի քանի հոգու ներկայացնում են որպես հին ուսանողներ ինքե եկել է 12 թվականին դասի միջև այսօր բնականաբար զարգացել է ու մասնագիտական շատ լուրջ վերելք ա մոտը ոնց որ առաջացել սենց ասացա ես հին իր գործերից չունեմ ես բայն բայց 10 տարի առաջ ինքը եկել է 3 մակ սովորելու հիմա աշխատում է որպես ֆրիլանսեր հիմնականում արտասահմանյան ընկերության համար որը մենակ Բաղումը ինքը զբաղվում է ռենդերինգով եւ որպես ինտերիեր դիզայներ ինքը ճիշտ աշխատում Esplain։ Սա իր աշխատանքն է նա։ Օքեյ, հասկանում։ Սա ասեմ, հա, սա 3D Max ծրագրով է արված։ Ես դες հիմա ինչ ցուսեմ տալից, ցուսեմ տալի մեր ուսանողներին, ովքեր որ, որ կատարել են 3D Max ծրագրով, որով հետեւ այդ ուրիշ մարդ ու պատվիրատուին, չգիտեմ, գործատուին, ով որ-որ ճարտարապետական արվեստանոց է եւ ուզում է վերցնել իր մոտ աշխատող իրանց առաջնայինը հետաքրիրա այդ մարդու պատկերացումը 3D եւ լուսավորության առումով եւ ընդհանուր ինտերիերի մատուցումը դրա համար չի տեղադրվում գծագրային մեր աշխատանքները, որովհետեւ իրականում պատվիրատունն էլ դա չի հետաքրում, պատվիրատուն հետաքրումա իր ինտերիերը։ Սոզանա Մինասյանը 2014 թվականից է եկել դասընթացների։ Իմ աշխատումն ա որպես անդ դիզայներ։ Աշխատանքները բավականին շատ են ես ընդհանգում կտակված նաև իր աչնել շատ մեծա ա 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 այսա արդեն 5 աշխատանքներա, որը V-Ray-ով էր արվում, ով որ հասկանումა, ով չէ, V-Ray-ը դա էլի ռենդեր անելու ծրագիրա, որից հետո առաջացել է կորոնա ծրագիրը, որը ցոնցոր կոնկուրենց ցոնց ասած, հա, ծրագիրա։ Առաջ V-Ray-ով էինք աշխատում եւ սովորում այս ծրագիրը, հիմա արդեն կորոնայից անցել, որը բավականին ավելի բարձր գորակա թողում որ դուք ապահով եք։ Սա արդեն իր աշխատանքներն են, անատական պատվերներն են, այսինքն հիմնականում ես ունցուս եմ տալի եւ ասում ավարտել է այդ մարտիկ արդեն ավարտում են ու սկսում են անցնել անատական պատվերերի կամ ընդնում են ինչ-որ մի կազմակերպություն որպես աշխատագից եւ սկսում են իրंचं այդ աշխատել։ Սեվիլյանն էլ էլի 2019-ից սկսած այդ աշխատանքներնա Իսպանում ցուստավիցի բոլորը իրանց արդեն անձնական էջը ունեն եւ զբաղվում են արդեն որպես անհատական պատպեր վերցնելով Դայնա Թեբանյանս տեղա։ Մի հատ կվերկենաց զերով անես որ հես տեսնեն այդ նաշտուտա է գել 19-ն դիվ հայ էլի չէ նույն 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 իրալತೆ էիք ոնց որ 19-ն էր ու sevilla-ի հետ էիք ոնց որ դու sevillian armena ու անուշ այդ այդ խումբը քիչ էր 4 հոգուց էր բաղկացած ու դա այն այ մոդել էլի ինքը ճիշտա չէր իզու որ այս նկարները ես ցուստայի բայց փիծուստամ որը ուղղակի տարբերությունը տեսնեք հա նու այս առաջի աշխատակներ բոլորի ոչ մեկ իմացես ասում են մարկանց որովքեր որ նեղվում են միշտ որ իրանց մոտ սկզբից չի ստացվում շատերի մոտ սկզբից լավ չի ստացվում Շատերի մոտ լավ չի ստացվում, բայց հետո ընդհանրացում, այսինքն ես այն բանն եմ ասում, որ պետքա ծածպես մի անգամից ոչ ոչ մեկի մոտ տենց իդեալական չի ստացվում։ Մեկի մոտ 4 ամսում ա ստացվում լավ, մեկի մոտ 5 ամսում, մեկի մոտ 12, մեկի մոտ երկրորդ, չորրորդ ամսվանից տարվանից նոր մի անգամից ինչ որ այն որ երկրորդ շնչարությունը ծածումով սկսում ա գնալ առաջ։ Սա բավականին լավ աշխատանքա համարվում սկզբի համար, որ դու այդ ծրագրով նոր ես աշխատում եւ ես վերջինները արդեն ոստամ արդեն ավելի դար համագործակցանքները այս առնտական պատվերներին հա արդեն առնտական պատվերներին այստեղ մի հատ բանկի աշխատանքներել կային աստրի գևորքյան ստեղա ուր ես կանգնի <skrisa> որ քեզ տեսնեն Աստրիկն էլ շատ մեծ մասնագիտական աճ ա ունեցել Բայց որտեւм չներկայացնեմ կներեք ինձ որովհետև կարողա չհասցնեմ որովհետև շատ եք դուք իրականում ես շատ ուրախ եմ որ դուք այդքան շատ եք բայց եթե հանկարծ ինչ-որ մեկին չներկայացնեմ ինձ կներեք իճնում եմ ներքև որ տեսնեք ինչքան ինչ աշխատանք է արել Աստրիկը ավարտելուց հետո 2 տարի երկու տարի հասցնել մի քանի մրցույթuma հաղթել մեր գազմակերպած այս վերջերս սուղակի շատ تخուր արիթներ ունեցանք թե պատերազմի հետ կապված թե ընդհանուր կարանտինի հետ կապված դրանamar չի տացվել գազմակերպենք բայց կարծոմամբ այդ ավանդույթը նորից կշարունակենք այս աստղիկի առաջի աշխատանքներն է նա Տրիդեմաքս ծրագրով որը որ նոր նոր համելցուս եմ տալի են մարկանց ովքեոր հիմա նոր Տրիդեմաքս են անում ու նեղվում են բոլորի մոտ միանգամից ուժեղ չի ստացվում։ Էս էլի ված չի, էլի շատ լավ է, մարդիկ կան տարիներով աշխատում են, բայց էս ողորակ ինչ են հասնում, բայց երբ որ երկար աշխատում ես ու հասնում ես որը շատ իմ հարկադակի, սա մեր դասերի ընթացքում սա արդեն խոհանոցի փուլում կատարած աշխատանքն է, որը որ մենք վերջում ունենում ենք խոհանոցը, որը համարվում է ամենա բարդ ու ծանր բանը ինտերիերում։ Նու ես եմ դա համարում, կարող ա ուրիշ մարդիկ, ուրիշ բան, ուրիշ կտոր համարեն։ Խոհանոցի ինքը իրանով շատ բարդ հատված է, որովհետև մեջը լիքը բանկա որ պետքա դու նախտիրապետես այդ ամեն ինչին երկրորդը լիքը քնթիները առաջացնող էլեմենտներ, դետալներ, չգիտեմ, գազի խողովակն է անդեղ, օթափողության համակարգն է եւ այլն, եւ այլն։ Դրանamar այդ ամեն ինչը մենք չեշտը դնում ենք խողանոցի վրա, որ մարտիկ պատրաստել են։ Դրանից հետո արդեն սրանք անհատական պատվերներ են ու իմ կարծիքով շատ բարձր որակի աշխատանքներ են կատարված ու շատ են իրականում հաթածու շտամ,それք տարբեր նախագծեր են։ Դուք եթե օվով դուք եթե ագրքրի կմտնեք ու կթերթեք, որտեվ այսքանը շատ շատ է, այնքան աարել, որ չհասցնենք սաղ ծուցտանք։ Սարգիս Ղարապետյան, հենցում եմ վերկացեք։ Ուր ես Սարգիս, այն հասարքիսը եը չի ուզում варіանտ է տեն բոլորը բայց ոչինչ ես ցածս կտամ հեսա ուրեմն մասնագիտության պարաբագետ ուրեմն հատուկ ես ես հիմնականում շեշտելու եմ այն մարկանց ովքեր որ ուրիշ մասնագիտության տեր են այսինքն ճարտարապետ դի աշխատանքով ոչ մեկին չես կարող զարմանցնել որտեղ եթե ճարտարապետ չանի, ոթելով ուրիշ ոչ մեկ չպետք է անի, բայց շատերի մոտ դա ոնց որ զառանցանքի նման է որ եթե ճարտարապետ չես, ուրեմն չես կարանես, չէ։ Եթե ճարտարապետ ես, ճարտարապետ չես, դա ճար եւ եթե դիզայներ ել չես, կարաս հասնես արդյունքին, եթե ունենաս լուրջ մտադրություն։ Իշտեմ ելի ներքև Սարգսիսի հին աշխատանքներնա ոգորդ ես մի բան ասեմ հիմա ինչ ցուսեմ տալիս է իմ կողմից օգնած աշխատանքներ չեն այսինքն սկզբից բոլորին շատ կվում է մի քիչ աշ մի քիչ զախլուսը վառած աս արի մոտ Էդվարելես լուսա հասկացողությունը հիմա ցանոտ արտայցուն եմ ասում ու այդ ըն երկար ժամանակ այդ արտայցունը մենք ասում ենք միշտ չնըննի իր տեղը ծա առաջի աշխատանքն ատրիդեով արած ու հետո արդեն ցկսվելա մնացած հետաքրքիր աշխատանքները կատարված, սա սովորելու ընդհացքում աëղել կատարված է աշխատանքները, արդեն վերշտականելի խոհանոցի փուլնա, հետո նոր արդեն Սարկիսի մոտ երկրորդ շանչարությունը բացվելա ու սկսելա արդեն կատարել անատական պատվերներ։ Սարկիսը իմիջայլոց Սարկիսը Աննան Աբադյան որը որ շատ գործեր չի կցել, որտեղ ինքը զբաղված է հիմա շատ խիստ։ Մեր գործընկերոջ մոտ աշխատում են, ես որ հիմա իրancs կներկայացնեմ, այտեղ կոնկրետ շատ մեր ուսանողներից կա, ովքեր որ այս բաժին աշխատում են։ Սա արդեն անատական ճանապարհ է, կոտեջներ էին Սարգիս, եթե չեմ սխալվում։ Սա արդեն անատական աշխատանքն է, ճանապարհն է, որը Սարգիսը վերցրել է եւ կատարել է սովորելուց հետո ու դրանք արդեն ռեալ պրոյեկտներ են։ Սա իրականում 3D ծրագիրա, 3D-ով նկարներա հիմա ինչ որ դուք տեսնում դու եք, բայց բնականաբար դրվելա համապատասխան աշխատանքային գծագրերը, որը անհրաժեշտա շինարարին այս ամեն ինչը կառուցելու համար, եւ 3D նկարները, որըսի պատվիրատուն հասկանա Антоնի քննարկի բոլոր հնարավոր եւ անհնար տարբերակները։ Так, ներից մի երկու օկեց ցոստամ, հետո անցնենք մեր նոր կadrերին։ Որտեվ միշտ էս մարդկանց ցուս եմ տալի Մարգարիտ Այվազյանը, խնդրում եմ որ մի հատ էլի նորից վեր կանա որ տեսնեն։ Ահա, էս մեր Մարգարիտ Այվազյանն է։ Մասնագիտությամբ՝ դեղագետ։ Ըհը։ Ա զուս եմ տալի, որ իմանաք, որ հնարավոր է դեղագետ լինելով կատարել նմանատիպ աշխատանքներ եւ չունենալով համապատասխան կրթություն այսինքն այս աշխատանքները սա իմիջալոց է երկրորդ տեղ ներզբաղացել մարգարիտը ելի մեր գործընկերների հետ մրցույթ էին կազմակերպել եւ ինքը հักտել էր որ ոնց որ երկրորդ տեղը իր աշխատանքով այս ամեն ինչը արված էր դասն տասների ժամանակ խողանոցի պուլում, սա, էլի խողանոցի փուլում սա էլիտրի դեպով արած աշխատանքա որից հետո արդեն առանցական պատվերներ է արել մարգարիտը հիմա մեր գործընկերոջ՝ մյուս հետ է արդեն աշխատում եւ հնարավոր է ինելով դեղագետ հասնել այս ոցուքի եւ ընդհանրապես փոխել այսպես ասած կոմասնագիտությունը եւ Արդեն սկսեց զբաղվել այդ աշխատանքով։ Նարինը Ադամի անելի միշտ գալիս է մեր բոլ դասերին, ուրանային են զերով։ Բերկած։ Թոթեսն են նարինեն։ նարին. Այդուհաման ֆինանսիս մասնագիտությամբ 10 տարվա փորձով նարինը ճիշտ եմ հիշում, ահա։ Ումեկել <coughs> որը շատ կարևոր ֆակտոր է, երեք երեխա ունին այնեն։ Եհա դուք շեշտում եմ այն մาร์կանց, ովքեր որ երկու եւ ավելին երեխաներ ունենում, որ ասում են ուսանողները ուսանող լինելով հանդերձ, չգիտեմ, 19 տարեկան, 18 տարեկան, 20 տարեկան, որ ասում են ժամանակ չի եղել տնայինները անելու։ Եթե մարդը երեք հատ երեխա դերեխա ունենում եւ ժամանակ գտնում է տնային անելու, կարծում եմ ուսանողները կարող են եւ պետքա ժամանակ գտնեն ու բոլոր այն սանողները ու, սան ու, ու մոտ որ ստացում ա ինչ որ մի բան իրանք դիշերցել եք են զբաղվի այսինքն իմացեք որ ոչ մեկի մոտ պրոսոտակ չի ես ինքն իրան ողակի դասի գալով չգիտեմ օրը երկու ժամ նստելով հասնել ինչ որ մի արդյունքին բոլորը քրտնաջան աշխատում են եւ ասենք իրանց նվիրում են այս ամենին չին ցան այն էի սկզբնի դասերի ժամանակ հաջախած աշխատանքներնան հայինենելի բազմաթիվ մրցույթներին մասնակցել որից հետո սկսվելան հայնեի անատոմական պատվերները ինտերնետը toolaris werchineris sustam րանք արդեն արտասամանյան ընկերությունների հետ համատեղ կատարած աշխատանքներ են հանդեմ։ Շատերի համար ես գիտեմ, հիմա ինչ սուսեմ տալի չան հասկան, իրենց համար իա էսաց ստաս հասես էս ինտերիերը նկարել էս, իա ստաս հասես էս ինտերիերը հավաքածա, մեծ մասը կարողա չപാടկերасնի ես իրականում ինչ սուսեմ տալի այդ բարդությունը կամ մարդը ինչքան է տանջվում, որ հասնի այդ աստիճանի։ Էս արդեն ամենավերջի հատարած աշխատանքներնա։ Սա պատվեր չի, սա ոնց որ երազանքի տուննանային, ճիշտ եմ ասում, հա։ Իրականում լինումա հիմնականում իմոցենցալ լինում։ Երբ որ параբ ժամանակես աշխատում, այդ ժամանակ ամենայն դեպք այդ աγκεκριի պրոյեկտներնա լինում, որտեղ պատվիրատուն միշտ ի, որ ինքը Իրանով լավ բանա, ինքը խանգարող բանելա մի ժամանակ, որովհետև միշտ ի, որ պատվիրատուի ցանկությունները, ֆինանսները եւ ճաշակը համընկնումա դիզայների կամ ճարտարապետի է դա հիմնական բոլորի խնդիրն է որ դու կարող ալինես ճաշակով պատվիրատուն լիլի անճաշակ դու կարող ալինես թաղանդավոր եւ շատ լավ բանկ կարողանաս անես պատվիրատուի դուրը գա բայց ֆինանսը ճերիքի որը դա ամեն ինչը ինքը իրականացնի դրա համար ինչի եմ ասում пара ժամանակ երբ որ դու ինքդ կո պատվիրատունես ու դու ես ընտրում ինչ հավաքես դու կարողանում ես հավաքել ինքն ինչ ուզում ես ու ինչ որ քո արտիկով Գերեզիկը ծուստամ միհատել նորից կներեք ում չեմ ծուս տալիս, բայց միհատել ծուս եմ տալիս։ Նա հերայքն կր, կր, կրթությունը չվերկացավ, չտեսան հերային ոնց որ։ Ուրա, հերա ձերով, այն անհերան։ Ես դες նկարով ծուս կտամ, որ ավել լավ իմանաք։ Ըհը։ Ինժինեըր Նյութագետ մասնագիտությամբ էլի ընդհանուր ինտերիեր դիզայնի ակուրսը հաջողել է եւ ավարտել է որ թվականին մի երկու տարի, 2-3 երկու, երկու տարի առաջ։ Նորից իր դասերի ժամանակվարած աշխատանքներնա, իսկそれն ըստ այն որպես անհատ եւ աշխատਾਕից մեր գործակալ անկերություններում արդեն կատարած է իրանք մոտ չէ ձեր հա մեր գործընկերների մոտ կատարած աշխատանքներն աս որոնք որ այդ ընկերությունում աշխատելու ընթացքում նա երան արելա հներից ունցս ու շտավեցի կներեք քանի որ ժամանակը սուղա ես հիմա ուզում եմ ծուստամ մեր նոր ուսանողներին ասիա Գաբուզյան հոկեبان մասնագիտությամբ։ Որ ես ասյա ձեռքով արա հանդիսատեսի թողես տեսնի։ Ուրեմն հիմա մենք գտնվում ենք արխիկադի փ <li> <li>Նոր նոր սկսել են արխիկադ ծրագիրը, ու այս շատ քիչ մասնա որովհետև ինքը շատ ուներ առած, ու ակի չհասցրեց որ ցուստա։ Սա էլի նյոյ 7-րդ ամիս, 7-րդ ամիսն է ինձ մոտ արդեն, 7-րդ ամսվա վերջ, 8-րդ ամսվա սկիզբ, հա? ու նոր-նոր արդեն էս արտүнքը առաջացել է ինձ մոտ 3D Max ծրագրով։ Դիմացեք պատի Սավենցոստամ։ Так, Արևիկ։ Որ էս Արևիկ ցուս Թուրքիես ֆուտբոլը դեսն հազի միկելը ստացվեց այս աշխատանքները նոր ծածվելա այսա ոնց որ սկսվելու է այն ավելա այդ ղիր մասը մասնագիտության բարևիկը արևելագետ արևելագետ շատ լավա անդի Միլենա Ավաքյան, ուր ես, Միլենա։ Մեհդ վերցաց։ Так, Միլենան մեր մոտ 22 տարեկան է Միլենան։ Տերտեմեզյան ամալսարանն ա ապարտել հիմա մեր մոտ նույն փուլն է, էլի քիչ աշխատանքներ են, որով եթե մենք դեռ նոր նոր սկսում ենք արդեն հասնել արդյունքի։ <coughs> <coughs> Ու էլի աշխատանքներ կան, որոնք որ

նույն փուլում են գտնվում շատ կարճ ժամանակ հակահատված է, ասենց ասած, այս գործի համար։ Նույն էլ հասել են մակարդակի, որը կարելի է ցույցադրել եւ ներկայանալ։ Так։ Որտե՞ղ շտամ ինձանից նեղանալու են, պիտի ցուստամ ու վերջացնենք այսքանով։ Մերի։ Մերի ինչը վերկացավ, մերի ինչ տեսան։ Չի էլ ver կենա մեին մասնակիցամ դիրեկտոր նորից գտնվում ենք մենք այլի նոր այն սկզբնական փուլի վրա եւ աշխատանքները դեռ լավ աշխատանքներ կան բայց չուղարկեց մերին թե ուղարկեց ես չթուեցի չուղարկել ավելի լավ բաներ կային անահիտ գումարյան անահիտն էլ մեր մոտ քանի տարեկան է 21 տասնինը ավելի լավ Մենք էլի նույն փողում ենք 6-7-րդ ամսվա 7-րդ ամսվա փողում ենք, էլի աղին հետաքրիր աշխատանքներ են կատարված անհայտի կողմից։ Лаհ, մի հատ էլ եմ ցուս տալիս։ Աննա Մխիթարյանին ու վերջացնենք։ Այսքանով ոնց ցույց տվեցի ինձ հազար անգամ կներեք, մնացա արդեն կմտնեմ կնայեք։ Անանելա նույն տարիքի աննան ահագին աշխատանքը արել, մնացածն ունենին, բայց չեն հասցրել դեռ այս փուլում այս ամենին չծուցադրել։ Իրականում ուսանողները շատ են, ես բոլորին կներեք էլի, ում չներկայացրեցի ժամանակը, որովհետև մեր մոտ սուղա։ Ում հետաքրքիր է կարողան մտնի մեր edge-ը եւ այս edge-ում արդեն նայել Մելոսանողների աշխատանքները